հանգստացրու հոգնդ անջիստես այս կան բազմածով տարաբանքներից։ Խոսքովը մաքրիր իմ ընջատեղին, նենգություններից, մտազբաղումից երկրասիրական, մեծի դատելի հիշատակներից, մտորումներից վերնամարդ ու վես, հանցապարտական խելթություններից, տիրադավումից երախտամուրած և աստվածնդեմ մորություններից հերցվածողակը։ Ինձ խնամակալ եղիր գնդերով վերնայիններիդ, պետություններով և իշխանությամբ, Սուրբ աստվածության մաքուր զորավոր ու ամպարտելի պաշտոնյաններով, առաքյալները ավետարանով թող ինձ պաշտպանեն, մարգարեները կտակարանով, երջանիկները մաղթանքով իրենց, որ մատուցեցին վախճանիշան, որպիսին իր հեմ երկյուղով ու քեզ հաջոր տրտմությամբ և ուրախությամբ քոշնորներով արտնանամ գրկի։ Թե վհատությամբ ննջելու լինեմ, թող հառնեմ դարձյալ հոգու բերկրությամբ, եթե մեղքերով մտնեմ անկողին, թող մաքուր խղճով ամբից անաղարդ վեր կենամ նորեն։ Լսիր դառնահեծ ու հառաջաձայն խնդրանքներն իմ այս, միակ բազմագութ Սուրբ աստվածածնիդ և բոլոր ընտիր արդարների ու նահատակների բարեխոսությամբ, բոլորի կողմից անմահական Սուրբ հրեշտակների դասի միջոցով, իմ գոչմամբ փառք եմ վերառաքում քեզ, իգովեստ քո հոր և մեր Աստուծո, Սուրբ հոգուդ համայնն հաստող, նորոգող հավիտյաններից հավիտյանս։ Ամեն։ Բոլոր բարիքների պարգևատո, բժշկության աղբյուր և առատաբող Գանձ, դու միակ բարի և ողորմած Աստված ես, խնդրողներին միշտ բարիքներ պարգևող, քանի որ ես ինքը շատ հաճախ ինձ վրա զգում եմ անսահման զորությունը քո բժշկության և բարի պարգևների, որ մշտապես առաքում ես ինձ, այս պատճառով էլ առանց վախենալու աղաչում եմ քեզ Քրիստոս, համբերատար Աստված, թող իջնի ինձ վրա քո սովորական շնորը, որպեսզի հավաքի իմ միտքը, և այդ շնորը թող բժշկի բոլոր իմ ծրկյալ խոցերը։ Բայց դու ինքդ երկայնամիտ Տեր, որ միշտ բժշկում ես քո շտորներով և արատաձեռնությամբ, իբրև ողորմած, բժշկիր իմ մեղավորից ծանր հիվանդությունները, իսկ ես Տեր իմ, հնարավորություն չունեմ որևէ բանով հատուցելու բժշկության փոխարեն, որովհետև ինչ գին կարող ենք դնել քո բժշկությունների։ Ոչ երկինքը և ոչ էլ երկիրը չեն կարող տալ այնպիսի հատուցում, որն արժանի լինի քո արած բժշկություններին։ Քո մեծագույն արատաձեռնությունը, ահա սա է քո ողորմածության բժշկությունը, որովհետև անհնար է երկնային ու սուրբ բժշկումները գնել, որովհետև դրանք անգին են։ Սակայն դու փրկիչ, բժշկումներ տալիս ես արցունքների համար, և դարն արտասուք թափելու համար պարգևում ես դրանք ամենքին։ Ուստի ով չի զարմանում, ով չի ապշում, ով չի օշնաբանում քո անչափ ողորմած բարեգործությունը, մեր հոգիների փրկիչ, երբ դու որպես քո բժշկության գին բարեհաճում ես ընդունել մեր արտասուքները։ Ով արտասուքի զորություն, ուր ասես չես տարածվել դու, շատ մեծ համարձակությամբ անարգել կերպով մուտք ես գործում հենց երկիր։ Ով արտասուքի զորություն, հրեշտակների բոլոր դասերը և բոլոր երկնային զորությունները անդադրում զվարճանում են քո համարձակությամբ։ Ով արտասուքի զորություն,
որ եթե ցանկանաս, կարող ես ուրախությամբ կանգնել ամենասուրբ Տիրոջ սուրբ և բարձրագույն գահի առջև, ով արտասուքի զորություն, որ աչքը վերսլացնելով վարկենապես հասցնում ես երկինք և քեզանից խնդրվածը ստանում Աստծուց, որովհետև նա քեզ ընդառաջ է գալիս սիրով բերելով խնդրածը։ Արդ Տերին, ինձ անարժանի սպարգևիր ամենօրյա արտասուքներ և զորություն, որպեսզի իմ սիրտը բերկրանքով արցունքի աղբյուրներ հրելով անդադար լուսավորվի մաքուր աղոթքով, և որպեսզի ավելի քիչ արցունքներով ջնջվեն անչափ շատ գրվածքներ, իսկ անչափ քիչ լացով հանգցվի այնտեղ բոցկլտացող կրակը, որովհետև եթե այստեղ արտասվեմ, այնտեղ կասատվեմ անշեչ կրակից։ Ամեն օր բորբոքում եմ քո երկայնամտությունը, Տերիմ, իմ աչքերի առջև միշտ և իմ դառնությունն է, և քո ողորմածությունը, բայց քո երկայնամտության բարիքները հաղթահարում են իմ դառնությունները։ Թրջունները մեծ հոգատարությամբ են կերակրում իրենց ձագուկներին, և մերժվելով իրենց սեփական ձագերից, նրանց անհոգատարությունն այն աստիճանի չի հասնում, որ ոտնատական են նրանց, որովհետև հաղթահարվում են սեփական գուտից։ Եվ եթե թրջուններն են այդքան գթարատ, ապա որքան առավել է քո վերին օգնությունն ու գթարատությունը, Տերին, ուստիև ամեն ինչ հաղթահարվում է քո սեփական առատաձեռնությամբ, որովհետև ողորմում ես քեզ փափագողներին։ Նույնը պատահում է նաև մորը, որը անարգվում է իր իսկ զավակի կողմից, սակայն նրա սիրտը չի կարողանում արհամարել նրան, որովհետև հաղթահարվում է իր գթասրտությունից։ Եթե սեփական կաթով կերակրող մայրը հաղթահարվում է իր գթասրտությունից, ապա որքան առավել է քո մարդասերից վերին օգնությունը, հոգեսեր Տեր, որ ամեն օր հաղթվում ես քո գթասիրությունից, որպեսզի անդադար փրկես և ողորմես քեզ փափագողներին, արդ, քանի որ ես պիղծ թշնամու իշխանության տակ եմ, որը միշտ հալածում է ինձ, ապա օր ու գիշեր արտասուքներով պետք է կանչեմ քո գթասրտությունը, որպեսզի դու ինձ ազատես նրա հարձակումներից։ Որովհետև ով կարող է տանել չար դերի խարդավանքները, Տերին, եթե անգամ մեկ րոպեով ինձ լքի քո վերին օգնությունը։ Չար թշնամին ամեն ժամ և խոսքերով և գործերով հալացում է իմ հոգին։ Քո զորությունը, Տերիմ Քրիստոս, որ հանդարտեցրեց ծովի հողմակոց ալիքները, կդադարեցնի նաև նրան, որպեսզի նա ինձ քո ծառայի վրա զորություն չունենա, որովհետև ամեն օր նա վերականգնում է իմ դեմ իր հնարները, շտապում է տիրել իմ մտքին, հեռացնելով քո պատվիրանների քաղցրությունից և դրանց հիանալի ուսուցումներից։ Ուստի Տերիմ, անմիջապես առաքիր քո երկնային շտորները, որպեսզի հեռացվի քո ծառայից հզոր օձը իր բոլոր զազրելի և դիվական խորամանկություններով։ Սրա հետ միասին, Տերին, քեզ կհամոզի քո արագը, քանի որ դու ասացիր, որ քաղաքում մի դատավոր կար, որը Աստծուց չէր վախենում և մարդկանցից ընդհանրապես չէր ամաչում, և այդ նույն քաղաքում ապրում էր մի աղքատ այրի, որն ամեն օր խնդրում էր դատավորին և ասում, իմ ոսոխի դեմ իմ դատը տես։ Եվ դատավորը երկար ժամանակ անողորմաբար անուշադրության էր մատնում ճնշված կնոջը, սակայն այրի կնոջ համբերատարությունը հաջողությամբ պսակվեց և ճշմարիտ ճանապարհի բերեց անողորմ ու անգութ դատավորին։ Վիրավորված այրին գնում էր անողորմ և անարդար դատավորի մոտ, որպեսի պաշտպաներ իրեն իր հակարակորդից, իսկ ես գալիս եմ իմ ողորմա ցամփերատար և բարերար Տիրոջ մոտ, որը իշխանություն ունի երկրի և երկնքի վրա, որպեսի շուտով ինձ լսի։ Սուրբ և աստվածային շուրթեր, որովհետև ճշմարիտ ես դու, օշնաբանված Աստված, ինչպես որ ինքդ ասացիր, Փրկիչ, արդ ցույց տուր քո պաշտպանությունը բոլոր նրանց, ովքեր օր ու գիշեր իրենց հույսը դրել են քեզ վրա, Տերիմ, նաև մի հապաղիր պաշտպանել ինձ,
հերացրու ինձնից չար դևին և ուղղիր իմ ճանապարհը դեպի քեզ, որպեսզի քո երկնային շնորներով հաղթելով թշնամուն փարաբանեմ քեզ բարեգութ և երկայնամիտ, և միայն քեզ օրհնաբանեմ միակ Աստված, որ միշտ կամենում ես, որ բոլոր մարդիկ փրկվեն, քանի որ իմ կյանքի ժամանակը ծախսվել է ունայն և ամոթալի զբաղմունքների մեջ, պարգևիր ինձ բժշկություն, որպեսզի կարողանամ հիմնով իմ բժշկվել իմ ծածուկ հիվանդություններից, և զորացրու ինձ, որ գոնե մեկ ժամ ժրաջանորեն աշխատեմ քո այգում, իսկ դատարկ կյանքի ժամանակը արդեն հասել է իր ավարտին։ Գնացով լի իմ նավակը ուղիր ըստ քո պատվիրանների, և ինձ ողորմելի վաճառականիս պարգևիր խելամտություն վաճառելու իմ ունեցվածքը, քանի դեռ ժամանակ կա, քանի որ նավարկության ժամանակը մոտեցել է իր ավարտին, մեծ փոթորիկը վրա է հասել, և հենց ժամանակը կոչ է անում ինձ ընդարմածածից, ցույց տուր այժմ ծույլ ամբողջ գնացդ, որ ունեցել ես քո ողջ կյանքի ընթացքում, և ինձ տկարիս սարսափեցնում է մահվան ժամը, որովհետև երբ անդրադառնում եմ իմ գործերին, իմ հոգին սարսռում է, տեսնում եմ իմ անհոգծությունը և քարանում են իմ ոսկորները։ Բաժանման ժամը հառնեց իմ աչքերի առջև, և խորհրդացելով դրա մասին, ես ահա որ սարսափի մեջ ընկա։ Ուրախանալու փոխարեն ավելի շատ վախենում եմ, որովհետև շնորներով լցված արժանավայել գործեր չարեցի, և մահվան ժամանակ բոլոր ինձ նման մեղավորներին սպասվում է ահավոր սարսափ։ Սակայն սրան հակառակ, բաժանման ժամը ուրախություն է պատճառում բոլոր սրբերին, արդարներին և ճգնավորներին։ Նույն բաժանման ժամը տրտմության մեջ է գցում ամպույցներին և թույլերին, երբ հիշում են իրենց անցած կյանքի ժամանակամիջոցում ցուցաբերած անփութության և ջանասիրության պակասի մասին։ Եվ այն ժամանակ զղջումը ահավոր կերպով չարչարում է մարդու սիրտը, որն այս կյանքում ճանասիրությամբ չէր հոգում իր փրկության մասին։ Նրա զղջման չարչարանքը գերազանցում է նույնիսկ մահվան և բաժանման ահը։ Սրան հակառակ արդարները, սրբերն ու ճգնավորները ցնծությամբ են դիմավորում իրենց մահվան և բաժանման պահը, աչքերի առջև ունենալով իրենց հզոր ճգնավորական աշխատանքը, հսկումները, աղոթքները, պահեցողությունը, արտասուքները, մեր հողի վրա պարկելն ու խարազանած զգեստ ապրելը։ Նրանց հոգին ցնծում է, որովհետև մարմնից բաժանվելուց հետո ցանկանում են մտնել հանգստարան, բայց սարսափելի է մահվան հայտնվել մեղավորների, նաև թուլական մարդկանց համար, ովքեր այս ունային աշխարում չեն հոգում իրենց կյանքի սրբության մասին, և մեղավոր մարդուն բաժանման ժամը ավելի ուժգնորեն է տրտմեցնում, նրան ընդհանրապես չի թույլատրվում որևէ բան ասել իր համար, և այդ ժամի համար կարգադրությունը խստորեն է տրվում։ Ավաղ, ավաղ հոգի, ինչու հոգ չես տանում քո կյանքի համար, ինչու ես պարապ զվարճություններով անցկացնում քո ամբողջ կյանքը, արդյոք չգիտես, որ քեզ հանգարծակի կկանչեն, ինչ պիտի անես այնտեղ անհոգաբար այստեղ ապրելով, ինչ ես պատասխանելու քեզ արդարացնելու համար, երբ կանգնես ահեղ դատաստանի առջև, միթե չես հասկանում ով դժբախտ, թե ինչպես է քեզ խաբում նենք թշնամին, չգիտես ով ցրված, թե ինչպես է նա օրեցօր առևանգում քո երկնային հարստությունը։ Զգաստացիր, զգաստացիր հոգի, ահեղ պատերազմի ժամին, խնդրիր Աստծուն արտասվալի աղոթքներով, ավերսիր Աստծուն վշտալի սրտով, և շուտապույտ կուղարկի օգնության գտածիր թրեշտակին, և կազատի քեզ այդ պատերազմից և թշնամու խորովություններից։ Աշխատիր, որ բաժանման ժամին չգտնի քեզ տրտմության մեջ կամ տրտընջալիս, որպեսզի դու չարտասվես հավիտյանս հավիտենից։ Այն պահին ամեն ինչ կգա քո միտքը, և դառնորեն դժգոհելով ինքդ քեզ կասես. ամեն ժամ ես հիշում էի այս ամենը, որ պիտի գար և իմ մասին ասում էի, երկրի վրա գտնվելու իմ օրերը այնպես անցկացնեմ, որ մեղքեր չգործեմ, կրկին անգամ Աստծո պատվիրաններից չհեռանամ, միշտ մեծագույն ճանասիրությամբ անեմ Աստծուն ցանկալի գործեր։ Իսկ այժմ
ես դատարկապորտ մի մարդ դուրս եկա, որ իր մոտ չունի ոչ մի բարի գործ, ներս մտիր հոգի ինքդ քո մեջ, անդադար ճգնիր և միշտ երկյուղ ունեցիր, սիրիր քո Աստծուն և բարի գործերով ծառայիր նրան, որպեսզի երբ գա մահվան և բաժանման ահեղ ժամը, քեզ գտնի պատրաստ և մեծ ուրախությամբ իրեն սպասող։ Խորամուխ եղիր հոգի քո վարքի և Աստծո կանչելու մասին։ Բաժանման ժամը չի տրտմեցնում այն մարդուն, որ ազատագրվել է երկրավոր ամեն բանից, սակայն մահը տրտմեցնում է անհոգ և ծրված մարդուն, տրտմեցնում է մեղավորին, ծույլին, որը ծուլացավ աստվածահաճը գործեր անել։ Մահը տխրեցնում է նաև ընչակարծին, որն իր հոգին ծանրացրել է աշխարհի հոգսերով, տխրեցնում է հարուստին, որովհետև ակամա բաժանում է նրան իր սիրած աշխարից, տխրեցնում է հայրերին, որովհետև բաժանում է իրենց սիրած զավակներից, տխրեցնում է խաղաղասերին, որովհետև լացի ժամանակ բաժանում է նրանց միմյանցից։ Նրանք բոլորը տրտմելու են մահվան ժամին, որովհետև կապված են աշխարհի հոգսերով։ Իսկ ինչի համար պետք է հոգոց հանես և տրտմես հոգի, որ ազատագրված ես աշխարից և հրաժարված նրա խնամատարությունից։ Եթե կոչվում ես ազատ, ապա միշտ այդպես եղիր և արիաբար ընթացիր Աստծո ճանապարհով, պատրաստակամորեն կատարելով աստվածահաճու գործեր։ Եթե քո ամբողջ հոգով միանաս Աստծուն, ապա երբեք չես վախենա մահվան ժամից, ավելի շուտ մահն ու մարմնից բաժանումը կվերածվեն քեզ համար ուրախության։ Փրկիր ինձ, ողորմած Տեր, փրկիր ինձ, Աստծո որդի անմեղ Քրիստոս, և պարգևիր ինձ փրկիչ կյանքի մասին խորհրդածություն, որպեսզի նրանից բացի ես երբեք իմ սրտում չունենամ որևէ ուրիշ բան, որպեսզի ես միշտ կատարեմ քո կամքը ինձ մեղավորից տրված շնորհների միջոցով, միշտ պատրաստ և սիրով քայլեմ քո պատվիրաններով, գործի մեջ օգտագործելով այն արծաթը, որը պարգևել ես դու երկնավոր թագավոր, արժանանալով քեզնից գովասանքի Տեր։ Երբ դու գաս Աստվածին, մաքուր սրտով համարձակությամբ ասեմ, երանելի եմ ես Տեր, որ եկար դու, անմահ փեսայի հարսանիքի համար, զգեստավորիր ինձ վայելուչ զգեստներով, որոնք ես ձեռք եմ բերել քո պարգևած շնորներով, կվարեմ լավ Տերը Քրիստոս, որն ինձ պարգևել է քո երկնային շնորն ու համբերատարությունը, ցնծությամբ կելնեմ քեզ ընդառաջ, գովաբանելով և օրհնաբանելով անմահ փեսայիդ, որպեսզի արժանի լինեմ բաժնեկից լինելու արդարներին և սուրբերին, որոնք հաճելի են քեզ, Հավիթյանս, ամեն։ Ելիր Տեր, հասիր և արգելիր նրանց, փրկիր ինձ ամբարիշների սրից ու թշնամու ձեռքից, Տեր, վերացրու նրանց աշխարից, ծրիր նրանց և խորտակիր կյանքը նրանց։ Դժողքի ցավերը պաշարեցին ինձ, և մահացու վտանգներն ինձ հասան։ Նեղությանս մեջ ես տիրոջը դիմեցի, և իմ Աստծուն աղաղակեցի, նա լսեց ինձ, և իմ աղոթքի ձայնն իր սուրբ տաճարից, նրան ուղված աղաղակս նրա ականջին է հասնելու։ Ցնցվեց ու դողաց երկիրը, և լեռների հիմքերը սասանվեցին ու խախտվեցին, քանզի բարկացավ նրանց վրա Աստված։ Նրա բարկությունից ծուխ բարձրացավ, երեսից հուր բորբոքվեց, և կայծակներ ճարճատեցին նրանից։ Ցածրացրեց նա երկինքն ու իջավ, և նրա ոտքերի տակ մառախուղ էր։ Ելավ նա քերովբեների վրա ու թռավ, սլացավ հողմի թևերով, խավարն իր համար ծածկույթ դարձրեց, և շուրջ բոլոր նիր տունը եղավ օդի ամպերի թանձր ջրերով, նա փայլատակեց նրանց առջև, ամպերը կարկուտ և հրեղեն կայծակներ արձակեցին, որոտաց Տերն երկնքից, և բարձրյալ իր ձայնը լսել տվեց կարկտով ու հուր կայծակներով, ուղարկեց իր նետերն ու ցրեց դրանք, շատացրեց իր կայծակները և սփռեց դրանք։ Քո զայրույթից Տեր,
և քո բարկության հողմի շարաչից երևացին ջրերի ակունքները և հայտնվեցին հիմքերն աշխարհի։ Վերից փութալով Տերը վերցրեց ինձ ջրերի հեղեղից, Տերը կփրկի ինձ իմ զորեղ թշնամիներից ու ինձ ատողներից, որոնք ավելի հզոր են, քան ես։ Ընտիր են խոսքերը Տիրոջ, նա ապավենն է բոլոր նրանց, ովքեր հույսը դրել են նրա վրա, քանզի Տիրոջից բացի ով է Աստված, կամ ով է Աստված մեր Աստծուց բացի։ Աստված, դու ինձ ուշ պարգևեցիր և իմ ճանապարհն ամբից դարձրիր, ինձ ոտքեր տվիր եղջերուի ոտքերի նման և բարձր տեղերի վրա կանգնեցրիր ինձ, ձեռքերս վարժեցրիր պատերազմի, իսկ բազուկն իմ դարձրիր ինչպես հաստ աղեղ։ Տվիր ինձ նաև քո փրկարար պաշտպանությունը, աչդ զորավիկ եղավ ինձ, իսկ խրատդ միշտ կանգում պահեց, քո խրատն իմաստուն կդարձնի ինձ։ Ընդարձակեցիր ուղիս իմ ոտքերի տակ, և ընթացքն իմ չտկարացավ, հալածելով թշնամիներիս ես կհասնեմ նրանց, և ետ չեմ դառնամ, մինչև չոչնչացնեմ նրանց։ Ես կնկչեմ նրանց, որ այլևս չկարողանան կանգնել, և նրանք կնկնեն իմ ոտքերի տակ։ Դու ինձ պատերազմելու զորություն տվիր, դեմս ելնողներին ոտքերիս տակ գցեցիր, թշնամիներիս դու հալածեցիր, իսկ ինձ ատողներին ոչնչացրիր։ Աղաղակեցին նրանք, բայց չկար մեկը, որ փրկեր նրանց, կանչեցին Տիրոջը, բայց նա չլսեց նրանց։ Ես կփշրեմ, հողմափոշի կդարձնեմ նրանց, փողոցների ցեղի պես կտրորեմ նրանց, Տերն ինձ կփրկի ժողովրդի իմբոստությունից և ինձ հեթանոսների գլուխ կկարքի։ Իմ չճանաչած ժողովուրդն ինձ ծառայեց և համակ ականջ դարձած լսեց ինձ։ Օտարների որդիներն ինձ ստեցին, օտարների որդիները մաշվեցին, խոտորվելով իրենց շավղից։ Կենդանի է Տերն, օրհնյալ է Աստված, և թող բարձր լինի Աստվածն իմ փրկության, Աստվածն իմ, որ լուծում է վրեժն իմ և ժողովուրդներին ինձ է հնազանդեցնում, որ փրկում է ինձ իմ գազազած թշնամիներից, դու բարձր դասեցիր ինձ իմ հակարակորդներից, անիրավ մարդուց ազատեցիր ինձ։ Դրա համար գողություն պիտի մատուցեմ քեզ հեթանոսների մեջ, և քո անվանը Սաղմոս պիտի երգեմ։ Անցկության օրը կլսի քեզ Տերը, և օգնական կլինի քեզ Հակոբի Աստծո անունը։ Տերն իր Սուրբ Սիոնից քեզ օգնություն կուղարկի և կընդունի քեզ։ Թող հիշի Տերը քո բոլոր ընծաները և ողջակեցներդ ընդունելի թող համարի։ Տերը քեզ կտա, ինչ որ ուզի քո սիրտը, և քո բոլոր մտադրությունները նա կկատարի։ Մենք կցնծանք քո փրկությամբ, Աստծո անունով մենք կմեծարվենք, Տերը կկատարի քո բոլոր խնդրանքները։ Այժմ հասկացանք, որ Տերը փրկեց իր օծյալին, նա կլսի նրան իր Սուրբ երկնքից իր փրկարար աչի զորությամբ։ Ոմանց աչքը ռազմակարգերին է, ուրիշներինը երիվարներին, իսկ մենք մեր Աստծո անունն ենք կանչում, նրանք կործանվեցին ու ընկան, իսկ մենք ոտքի կանգնեցինք և ուղվեցինք։ Տեր, պահպանիր թագավորին, և լսիր մեզ այն օրը, երբ ձայն տանք քեզ։ Տեր, զորությամբ քո պիտի ուրախանա թագավորը, և հույժ ցնծա քո փրկությամբ։ Նրա սրտի ուզածը տվիր նրան, և նրա շրթունքների ցանկությունը չմերժեցիր։ Քո քաղցր օրհնությամբ այցելեցիր նրան, և թանկագին քարերով ընդելուսված պսակ դրիր նրա գլխին։
կյանք խնդրեց քեզնից, և նրան տվիր երկար օրեր հավիտյանս հավիտենից. Մեծ է նրա փառքը քեզնից եղած փրկությամբ, փառք ու պարծանք կդնես նրա վրա. Օրհնության մեջ կհաստատես նրան հավիտյանս հավիտենից, ուրախացնես նրան քո երեսի խնդությամբ. Թագավորն իր հույսը դրեց տիրոջ վրա, և բարձրալի ողորմությամբ նա չի սասանվի. Թող ձեռքդ անպակաս լինի քո թշնամիների վրա, և աչդ հասնի բոլոր քեզատողներին. Երբ դու երևաս, նրանց հրաբորբոք հնոց կդարձնես, Տերն իր զայրույթով կխրովի նրանց, և հորը նրանց կլափի. Երկրից կկորչի պտուղը նրանց, իսկ մարդկանց որդիներից սերունդը նրանց. Չարամտությամբ խոտորվեցին քեզնից, դավեր նյութեցին, բայց չեն կարող իրագործել դրանք. Դու նրանց հալածական կանես, և նրանց երեսը կուղղես քո հավատարիմների կողմը. Բարձր եղիր Տեր քո զորությամբ, օրհնենք և սաղմոս երգենք քո զորությանը. Տերն իմ լույսն է ու կյանքը, ումից վախենամ, Տերն իմ կյանքի ապավենը, ումից ես դողամ. Երբ չարագործ նեղիչներս ու թշնամիներս մոտեցան ինձ մարմինս ուտելու, նրանք թուլացան ու ընկան. Եթե իմ դեմ պատերազմ պատրաստվի, սիրտս չի սոսկա, եթե իմ դեմ ճակատամարտի ելնեն, միևնույն է Տեր, հույսս քեզ վրա եմ դնելու. Մի բան եմ խնդրել տիրոջից, և նույնն եմ աղաչում, որ կյանքիս բոլոր օրերին բնակվեմ տիրոջ տանը, տեսնեմ տիրոջ վայելչությունը և վերահսկեմ նրա տաճարում. Չար օրերին նա ինձ թաքցրեց իր վրանում, պատսպարեց ինձ իր վրանի ծածկի տակ, ժայռից բարձր պահեցիր ինձ, այժմ էլ գլուխն իմ բարձրացրու թշնամիներիս վրա. Շրջեմ և օրհնության պատարակ մատուցեմ նրա վրանում, օրհներ քեմ և սաղմոս երգեմ տիրոջը. Լսիր ձայնն իմ Տեր, քանզի քեզ կանչեցի, ողորմիր ինձ և ականջ դիր, քանզի սիրտն իմ քեզ դիմեց, և հայացքն իմ փնտրեց քո երեսը Տեր. Դու ինքդ ես իմ թագավորն ու իմ Աստվածը, որ Հակոբի փրկության հրամանն արձակեց. Քեզնով պիտի կործանենք մեր թշնամիներին, և քո անվամբ արհամարենք մեր դեմ ելնողներին. Հույսս չեմ դրել իմ աղեղի վրա, և ոչ էլ սուրս պիտի փրկի ինձ, այլ դու փրկեցիր մեզ մեր թշնամիներից, և մեզ ատողներին ամոթահար արեցիր. Հանապազ Աստուծով բարձենանք, և հավիտյան գողություն մատուցենք նրա անվանը. Նեղության մեջ օգնություն ցույց տուր մեզ, քանզի ունայն է փրկությունը մարդու. Աստուծով քաջություն կգործենք, և նա կարհամարի մեզ նեղողներին. Ազատիր ինձ Տեր չար մարդուց, անիրավ մարդուց փրկիր ինձ. Իրենց սրտում նրանք անօրենություն խորհեցին, և գիշեր ցերեկ պատերազմի պատրաստվեցին. Օձի պես սրեցին լեզուներն իրենց, և նրանց շրտների տակ թույն կա իժի. Պահպանիր ինձ Տեր մեղավորի ձեռքից, և չար մարդուց փրկիր ինձ. Նրանք խորհեցին խափանել ընթացքն իմ, ամբարտավաններն իրենց որոգայթը թաքցրին ինձնից. Թակարդի լարեր ձգեցին ոտքերիս առջև, և իմ շավղի շուրջը գայթակղություններ դրին, ասացի, դու իմ Տեր Աստվածն ես, ականջ դիր Տեր աղոտքիս ձայնին. Տեր, Տեր, իմ փրկության զորություն, գլխիս հովանին պատերազմի մեջ, մի մատնիր ինձ Տեր մեղավորների կամքին, որոնք նենգամտեցին իմ դեմ, ինձ երեսի վրա մի թող, որ նրանք երբեք չբարձրանան, և նրանց մտադրությունները չկատարվեն. Թող նրանց կատարածի վախճան այս լինի, իրեն շրթունքների վաստակը թող ծածկի նրանց։
դու նրանց վրա կրակի կայծեր թափիր ու կործանիր նրանց, որ տարապանքներից չկարողանան փրկվել։ Չարալեզու մարդը հաջողություն չի ունենա երկրի վրա, մեղավոր մարդուն իր չարագործությունները կորստյան կմատնեն։ Իմ ձայնով տիրոջ նաղաչեցի, տիրոջ դիմաց պիտի սփրեմ աղոթքն իմ, և նրա առջև նեղությունս պիտի պատմեմ։ Երբ շունչս պակասեց իմ ներսում, դու դեր իմացար շավիղներն իմ, այն ճանապարհին, որով գնում էի, ծածուկ որոգայթ լարվեց իմ դեմ, նայում էի աջ ու տեսնում, որ ոչ ոք ինձ չի ճանաչում, փախչելն ինձ համար անհնար դարձավ, և չկար մեկը, որ փնտրեր ինձ։ Քեզ կանչեցի Տեր ու ասացի, դու ես իմ հույսը և իմ բաժինը ողջերի երկրում, ուշ դարձրու Տեր իմ աղոթքին, քանզի ես թաղված եմ թշվառության մեջ, ազատիր ինձ իմ հալածիչներից, քանզի նրանք ինձանից հզոր եղան։ Տեր, բանտից հանիր ինձ, որ գողություն մատուցեմ քո անվանը, արդարները պիտի սպասեն, մինչև որ հատուցման արժանացնես ինձ։ Տեր, հավանեցիր քո երկիրը և ետ դարձրիր Հակոբին գերությունից, ներեցիր ժողովրդիդ անիրավությունը, ջնջեցիր նրա բոլոր մեղքերը, զսպեցիր ողջ սրտնեղությունդ, ետ դարձար քո սաստիկ բարկությունից, դեպի մեզ դարձիր Աստված, փրկիչ մեր, և ետ պահիր զայրույթդ մեզնից, մեզ վրա հավիտյան մի բարկացիր Տեր, և բարկությունը ծերնդից ծերունդ թող չձգվի։ Աստված, դու դարձյալ մեզ պիտի փրկես, և ժողովուրդդ պիտի ուրախանա քեզնով։ Ցույց տուր մեզ քո ողորմությունը Տեր, և քո փրկությունը շնորհիր մեզ։ Լսեցինք, թե ինչ է խոսում Տեր Աստվածը մեր, խաղաղության մասին պիտի խոսի իր ժողովրդի, իր սրբերի և սրտով դեպի իրեն դարձողների հետ։ Արդարև, մոտ է նրա շնորհելիք փրկությունն իր երկյուղն ունեցողների համար, որպեսզի մեր երկրում նրա փառքը հաստատվի։